15 լուրը իմացել են, մտել ենք կարմիր խաչ քարտեզով ցույց տվել ու նախարություն քարտեզով տեղը ցույց տվել 15-ին նոյեմբերի նոյեմբերի 20-ին Ստեփանակերտ եմ եղել 20-ին հանել են կարմիր խաչը ռուս խաղապաների հետ միասին տեղափոխել են Գորիս 3 գազել 36 հոգի Գորիսից ծրել են տարբեր մորգեր հեսա ես ձեզ ցույց տամ 3 կրուկ ես արդեն մորգերը փռացել եմ 3 կրուկ Ղարաբաղից մեկն է տեսել, բայց ոչ հավանական է։ Մնացածը ասում են, որ չեն իմանում։ Այս մորգերը ճարել եմ կոդերով, որ քաղաքներն է, զոհվածների մի ռոպե, ուրիշ թուղթ կա, անունները, զոհվածների ծնողներին էլ եմ ճարել։ Հեսա ես ձեզ ցույց կտամ, թղթերը։ Մի ռոպե, շատ չեմ զբաղեցնի ձեզ։ Այսա, կոդերը, քաղաքները, ժողովածը, 6 հոգի միջև նոր տարի են հողին հանձնվել, 36 հոգուց, 36 հոգին, որ հանել են, նոյեմբերի 20-ին, 26 օր հետո են հանել, անճանաչել են եղել, հնարավոր է, որ իմ տղան էլ մեջը լինի, 26 օր նեղ է մնացել, 3 ամիսը համարյա դզում է ստեղ են, ստեղի մորգերում, տեսեք ասեմ, կոդերը ոնց է փոխվում, ես ձեզ լրիվ մանրամասն կասեմ, Այսի Ղարաբաղի կոդերը այսենց է լինում, հասնումա Գորիս այսենց է լինում, թվերը փոխվում է, այսի Ղարաբաղի կոդերն է, հասնումա Ղափան սենց է լինում, հիմա ես հասել եմ, լրիվ ճարել եմ, կոդերը չգիտեմ, այս կոդերի մեջ որն է իմ տղան, եթե զոհված է, տվեք ոսկորները, հիմա տարբերություն չկա, նախկիներ են, ներկաներ են, տանեմ հողին հանձնեմ, ոչ մերս է, տեղյակ, այս օրվանից հետո տեղյակ կլինի, Եթե գերիների մեջ է, գոնե իմանան գերիների մեջ է, ես էլ եմ առաջի պատերազմի մասնակցել, այսօր Գորիսից, Էյվազլար գյուղից մինչև կարմրակար թուրքնա կանգնած ռուսի հետ, մենակ շրնուխիա կանգնած հայերը, հայ գյուղացիները, այդ զորերը եթե մի քանի հոգի հինգ մատի նման գիտեն, մեկը ես եմ, առաջի պատերազմին էլ եմ կործել, երկրորդին էլ, այս պատերազմին կործել եմ տղուս, ընկերներիս ու ընկերներիս տղեկին, հիմա տարբերություն չկա, Ես հարց եմ տալիս, եթե որևէ մեկի նախկին ու ներկա, կառավարության երեխեքը զոհված լինեին, քանի ժամվան մեջ իրանց սամալյոտով անձնական, դենք անկանային կբերեին, քանի ժամվան մեջ, թե հանձնել եմ նոյեմբերի 9-ին, բայց ես շատ եմ կասկացում, իրանց տղեքը չեն կարա զոհվեն, իրանց տղեքը կարան իրանց սեփական կազինոներում ու ստրիպտիզներում կայֆաված ընեն, Մեր նմանները կարան զոհվեն, մեր նմանների երեխեքը, ես էլ չեմ լռելու, հերիքա, ես ուզում եմ իմանամ, տղա զոհվածա ոսկորները տվենք, տարան մատաղի տվին, տարան մեր երեխեքին, մեր ընկերների մատաղի տվին, ես շատ ընկերներ եմ կործել, ու ես կործնելու բան չունեմ, միակ տղուս եմ կործել, գրանցած է, հեսա, գերիներին էլ, 44-ի մեջ էլ է մեկ եղել, որ իմ տղան օգնել գլուխը կապել, Վահե անունը, ոտից գլխից վիրավոր, Իրանից հետո Վախտանգին է օգնել, ուսից վիրավոր, վիրավորներին եմ գտել, լրիվին ճարել եմ, 7 փրկվազներին էլ, տղուս չեմ կարում ճարեմ, բերել եմ հասել Գորիս, երկրորդ անգամ կործրել եմ, 26 օր թուրքի հողում մնաց, 3 ամիսա Հայաստանում եմ կործրել, ով պտի պատասխան տա, այս հարցին, ով ես մենակ չեմ, իմ նման հազարավոր մարդիկ կան, 3 կրուկ մորգերը ֆռացել եմ, Ուժս կինոներում տենց բաներ չեք կարա տեսնակ։ Իսկ այս ընթացքում կառավարության ներկայացուցիչներ։ Ես բոլոր տեղերն էլ եղել եմ, նախարարությունում էլ, ԿԳԲ-ում էլ, Կարմիր խաչում ու ոչ մի անգամ։ Նեղ լրիվն էլ ինձ գիտեն, դաժե ես այնքան ինֆորմացիա ունեմ, որ ստեղ ոչ մեկը չունի։ Վերջին անգամ պատկան մարմիններից ո՞ր մեկի հետ եք հանդիպել, ձեզ ինչ են ասել։ Ինձ ես նամակել եմ ուղարկել, հեռախոսս ափսոս նստած է։ Կառավարությունից սապշենյա եկել, նստած է, եթե Զարյատ կլինի ցույց կտամ, դեկտեմբերի 29-ին պատասխան է եկել։ Որ ձեր տղայիկ ձեր հարցով զբաղվում են։ Ոչ մի բանի, ասեմ ոնց են զբաղվում, առողջապահության նախարարությունից ինձ զանգել են, հասեն հարցնում, ասեմ Գորիսում եմ, ասեմ նորություն կա տղուցս, ասում են չէ, ձեզ նամակ պետք է գրենք, որ ձեր տղան չի հայտնաբերվել ԴՆԿ-ով, իհարկե չի ներկա, չի գտնվի, որովհետև 7 հոգու էին այդ ժամանակ ԴՆԿ-անում, հիմա չգիտեմ ապարատ ավելացրել են, ասում են թե ավելացրել են, բայց եթե ավելացրել են, շատ շատեր կան, անճանաչելի զոհեր շատ կան,
որ անճանաչել են, խափում են, որ քիչ են։ Ես եմ լրի մորգերով ֆրացել, ես եմ տեղակ 3 զախոտ ֆրացել եմ։ Ամեն մորգ մտնելուց 3-4 գլատոկ արաղ եմ խմում, որ ռիսկս երիկի մտնեմ։ Այդքանը հնարավոր չի մի մարդու աչքով նայելը։ Քիչ առաջ վարչապետի օգնական Նաիրի Սարգսյանն էր այստեղ։ Ինչ որ բան ձեզ փոխանցեց, որևէ բան։ Ես խոսացի հետը, ոչ էլ փոխանցեցի, ոչ էլ ցանկություն ունեմ խոսալու։ Իրանց ոչ մեկի հետ, ոչ էլ ոչ մեկի հետ, թող պատասխան տան կորածների, գերիների, ծնողների առաջ։ Ես մեկը ես եմ, ես չգիտեմ իմ տան զոհված է թե կորած է, թե գերի է։ Թող գան պատասխան, եթե զոհված է, ես ընդունում եմ, տարել են մատաղի, ընդունում եմ, թող տանենք հողին, հազնենք, մեր սիրտը հանգստանա, մխտարություն գտնենք։ Ես իրանց ոչ փողն եմ ուզում, ոչ դիմել եմ, որ փող ստանամ։ Այդ փողը դաժե ես մտածում էի, որ դենկայի ապարատի տայի, որովհետև ինչ որ մեկը, երբ որ դենկայի անունը չեմ հիշում ես, բան էր արել, որ բյուջեից այս պահին դրա պահնա, որ դենկայի ապարատ ենք դնում, բա որ պահնա ձեր լակոտը, որ զոհված էլներ կամ կորած, դրա պահը կլներ, թե գուզ ձեր լակոտը չի կարա զոհվի, ձեր լակոտը ձեր կառավարտի տակ կարա տակ ապրի։ Ձեր անունը ազգանը։ Իմ անունը Խաչատրյան Արտավազդ Ազատի, Գորիսից եմ, ես տուն չեմ մտնում, պատերազմը սկսելու շորերս չեմ անել, պաստելում ես չեմ քնել, ու չեմ քնելու մինչև տղուս չճարեմ։ Չէ, իմ տղան Սիսյանի ջոկատից է զորակոչվել, Սիսյանի ջոկատից 60 հատ զոհ են տվել, մնացածը դիրքերը թողել են։ Միակ տղան է եղել, որ մնացել է, միացել Ղարաբաղի ջոկատին, Ղարաբաղի Մարտունի դվա ջոկատին, նեղից գոսպիտալում ոտերը պերևած կարել, ուղարկել են Հունանի ջոկատը, խրախ պայմանագրային ծառայող է եղել, ինքը հատուկ նշանակման ջոկատում է եղել։